Petrosianների ընտանիքում մեծից փոքր բոլորը մարտական ուղի անցած տղամարդիկ են։ Կրտսերը Էդգար Պետրոսյանը մի քանի ամիս առաջ է զորացրվել, 44 օրյա պատերազմի մասնակից է։ Ընդամենը 3 ամսվա զինվոր էր, երբ սկսվեց պատերազմը։ Պատերազմին մասնակցանք առաջի ինքնաթիռի պայթյունով։ Առավոտ ժամը 6:30-7-ի կողմերն էր, մեր մոտ շարային ստուգատես էր։ Տագնաբիձենը հնչեց ու մենք նայեցինք վերև, տեսանք, որ այդ բան ինչ-որ վեր բան, ինքնաթիռ տրակեց։ Դրանից սկսեց արդեն տագնապը, սկսեցինք արդեն պատրաստվել ու դուք արդեն իմացեք, որ պատրաստվում է սկսվել։ Դրանից առաջ զինվորներն արդեն անցել էին մարտական հերթապահություն, ուստի ինչ որ չափով պատրաստված էին նման իրավիճակներին, պատմում է Էդգարը։ Հենց առաջի տագնապից զորքի մեծ մասին հանեցին դիրքեր, որպես օգնական ուժ։ Ինքն իր զինակից ընկերների հետ պատերազմի առաջին օրերին զենք ու զինամթերք էր տեղափոխում, օգնում սպայակազմին կատարում առաջադրված մարտական խնդիրները։ Ասում է, որոշակի տագնապ ու վախ կար, սակայն իրենց քաջալերում ու գոտեպնդում էին ավակ զինակիցները։ Պատերազմի մեջ անհնար է վախ չլինի։ Տենց մարդ չկա, որի մեջ պատերազմի վախ չլինի, էլի։ Վախ կար, անսովոր ինչ-որ մեծ զգացում կար, տագնապ կար ահավոր։ Այդ օրերին Էդգարն ու իր մարտական ընկերները գրեթե չէին քնում։ Հիշում է, ամեն պահ օգտագործում էին հայրենիքի պաշտպանության գործին որևէ կերպ օգտակար լինելու համար։ Պատերազմի մեկնարկից մի շաբաթ անց Էդգարին տեղափոխում են ճարտար գյուղի տարածք, ուր էլ սկսում է անհրաժեշտ ռազմական պարագաներ տեղափոխել մարտական դիրքեր երկնքից անդադար թափվող արկերի տարափի ներքո։ Ստիպում էր առաջին հերթին հայրենասիրությունն է, որ պատերազմը, երկրորդը է, որ ես արդեն գիտեմ, որ իմ մոտիկ ընկերները, աղբյուրները շատ մարդիկ մահացել էին արդեն, որ մեջս ահավոր վրեժխնդրություն կար։ Ամեն անգամ ասել, որ ամեն անգամ դժվար բաները թեկուց ես շատ մեծ ցանկությամբ ուզում եի անել։ Երիտասարդ տղան ասում է, հայրենասիրությունը հենց ընտանիքից է եկել, դեռ վաղ տարիքից Էդգարը դաստիարակվել է հենց այդ ոգով։ Հայրս այդ առումով շատ հայրենասեր է ու փոքրուց իմ մեջ դա սերման էր, որ հայրենասիրությունը դա հայտեղու առաջի պարկն է։ Թայգոս բանակում իբր պատրաստի մեջ ես լինում ու մյդ հողի վրա կայնում ես ու գիտես էտի քոննա, քո մեջ արդեն ինստինկտ են ցանկությունը առաջանում այս հողը պահելու։ Այս ընթացքում էլ Էդգարի պապիկը, որն ապրիլյան քարորիայի մասնակից է, մոբիլիզացիոն ուժերի կազմով եւս մեկնում է Արցախ, եւ հենց այստեղ էլ տեղի ունենում անսպասելի հանդիպումը։ Մենք մեր թիկունքական կետում գործ ենք անում, ինչպես միշտ էլի բարձում ենք։ Իմ անունազգոն եմ ես, որ կանչում են։ Մեկը բարձր իմ անունազգոնը գորմա, իմ պապիկը շինում, պապիկիս ընկերն ալնում։ Ասում է Էդգար Պետրոսյան, դու ես, ասեմ, հա, էլի ես եմ։ Հա, դեսա փոխգնդապետին տենանք, տանենք քեզ քո պապիկի մոտ։ Սկզբից չեմ հավատում, ասում կաթակա։ Պատահականություն։ Ասենք ստեղից կալոնան ուղարկեցին, դե մեզ ճանապարհին չասին ուր։ Հասանք դե բա ճարտար ենք այդում։ Ես լսել եմ, որ թորս ճարտար է։ Ուսաման գալ, տեղ չէին ասում, բայց գտա։ Ատոմպապը, որ առաջին անգամ չէր շտապում ռազմիդաշտ, ասում է. «Պարզապես հիացած է մեր անվախ ու քաջարի զինվորների մարտական ոգով»։ Շատ ռիսկով։ Այսքան վախ չկար։ Այդից որ նայեմ եք, ասում եք, ես կորցնելու չեմ, այդ իրան չեմ վախենում, կորցնելու կյանքը դեմներն էլի։ Ես իրան մարի վախենում։ Մերջ։ Նույն ժամանակ, սակայն այլ ճակատում իր բաժին պայքարն էր մղում Էդգարի հայրը, որ պատերազմի հենց առաջին օրն էր կամավորագրվել եւ 2 օր անց մեկնել առաջնագից։ Մենք չէինք մտածում մեր մահի մասին, մենք գիտեինք այնտեղ, որ եթե թուրքը մեր դիսկից անցնի, հետևում մարդ չկա։ Մտնելուա ձեր տուն, մտնելուա մյուսի տուն, նաև մեր տուն։ Մենք պահում էինք այդ դիսկը, որ վերջ, դա վերջնա։ Դիրք պահելն ու հայրենիք պաշտպանելն Էդգարի հոր համար դեռ երիտասարդ տարիքից էր սրբազան առաքելություն։ Նա 94 թվականին է զորակոչվել եւ մեր նոր կազմավորվող զինված ուժերի առաջին զինվորներից մեկն է եղել։ Ես հայրենիքս ընդունում եմ որպես իմ մեծ տուն։ Ես անձամբ այդ որասում գնացել եմ ջրականի հորադիզի շրջանի դիսկերը ես եմ անձամբ փորել մեր տղերքով, մեր ընկերներով։ Իմ համար էլ ցավալի է։ Իմ դիսկը, իմ փորած դիսկը, իմ պահած դիսկը այսօր չկա։ Դե շնորհակալ եմ իմ ծնողներին նա։ Էդգարը մարտական գործողություններին մասնակցելու համար պարգևատրվել է արիության համար մեդալով։ Նպատակ ունի ծառայության անցնել ուժային կառույցներից մեկում, հայրենիքի պաշտպանության ու փրկության գործում իր լուման ներդնելու համար։ Պատերազմը փոխեց այն, որ սկսեցի կյանքը շատ արժեքավորել։ Միջև այդ ոնց որ կյանքը չգիտես ինչի համար է տրված մարդուն, բայց եթե պատերազմի մեջ վաստում ես, արդեն գիտես թե կյանքը ինչա ու ինչի համար է տրված մարդուն։
Պատերազմը փոխեց այն, որ ես իմացա ընկեր բառը ինչա։ Ընկերություն, ախպերություն։ Դրանք մատ մեծ հասկացողություն է դառան իմ համար, էլի։ Ու ամենակարևորը այն, որ այն հողը, որը վրա կայնում ես, կյանքում չպետք է ուրիշին լինի։ Զարուհի Ռշտունի, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։